Այսօր ես ձեր աչքի առաջ կաշխատեմ 1600 դոլար։ Ցուցադրում եմ իմ նախկին գործարքները, որոնք որ եղել են նախորդ վիդեոների մեջ։ Լավ հիշեք եւ եկեք սկսենք։ Բարև բոլորին, դուք Phoenix Trading ալիքում եք, ձեր հետ է Պավլե Մկրտչյանը, ով ձեզ սովորեցնում է trading լրիվ անվճար։ Այսօր մեր մոտ փակ են ոչ OTC արժույթները, այսինքն իրական TradingView կայքի արժույթները, այնուամենայնիվ մենք կկարողանանք աշխատել այս OTC արժույթներով, սիրելի դիտորդներ ջան։ Եկեք այսօր ես ուզում եմ աշխատել մի քիչ շատ ձեր աչքի առաջ ես ուզում եմ ցուցադրել, օրինակ, ինչպես ես կարող եմ աշխատել, երբ որ ուզում եմ, մեկ-մեկ որ, այսպես ասած, միանգամից շատացնում եմ, ինչպես եմ դա անում, երբ որ շատացնում եմ ամենաէն կարևոր մի քիչ գաղտնիքներից, այսպես ասած, OTC արժույթ, ընտրում եմ 1 րոպեանոց գրաֆիկ, ընտրում եմ 2 րոպե եւ դե գումարն էլ որքան որ ուզում եք։ Ինչի ես այստեղ կատարեցի վաճառք, քանի որ մեր մոտ շարժում է դեպի ներքև, մենք ունենք լավ հատված վերևում, հատված 1, հատված 2, եւ մենք այս հատվածը կոտրում ենք եւ իջնում ենք ներքև։ Հատված, որը որ կպահի, մի քիչ այստեղ կա, բայց նայեք ինչ մեծ հատված է, այս մեծ հատվածը մինչեւ պահի, ահա, մենք կաշխատենք հələ մի բան էլ ավել, սիրելի դիտորդներ ջան։ Հիմա նայեք, ինչպես որ ասեցի, այստեղ հատված չկա որ պահի, այն որ եթե ես ուզում եմ աշխատել trading-ով եւ կաշխատեմ trading-ով, սիրելի դիտորդներ ջան, այդ դուք կարող եք հանգիստ լինել։ Հիմա մի վայրկյան, հեսա ես ձեզ ցուցադրեմ, նայեք, եկեք նշենք, հատված 1, հատված 2, հատված 3, հատված 1-ը, եկեք նշենք, առաջին հատված, մեր ընկերն է, երկրորդ հատվածն էլ է մեր ընկերը, երրորդը արդեն մեր թշնամին է։ Պետք է այս երրորդը կոտրենք եւ իջնենք ներքև, որպեսզի բաց չթողնենք պահը, խնդրեմ։ Երրորդ հատվածը ես ձեզ ասեցի, չէ, այստեղ հատվածը լավը չէ, եւ մենք կարող ենք, այսպես ասած, միանգամից մի քիչ շատ աշխատենք, սիրելի դիտորդներ ջան։ Եկեք աշխատենք, էլի, մի քիչ կլորացնել եմ ուզում գումարը, ճիշտն ասած, սենց նայեցի, նայեցի, ասեցի, իսկական ժամանակն է գումարը կլորացնելու համար։ Եկեք հիմա տեղափոխվում եմ ուրիշ արժույթ, ուզում եմ գտնել նմանատիպ սիտուացիա, որտեղ որ ես հասկանում եմ, որ կարելի է աշխատել գումար։ Օրինակ, այստեղ կարելի է, պրինցիպի կարելի է 2 րոպեով կատարել այստեղ գնում, սիրելի դիտորդներ ջան։ Եկեք հիմա ձեզ ցուցադրեմ, ինչի ես այստեղ կատարեցի գնում։ Չնայած դուք գիտեք, ես վստահ եմ, մեր մոտ շարժում է դեպի վերև։ Մենք ունենք ներքևում արդեն լավ հատված, լավ հատված։ Հիմա նայեք, այս լավ հատվածը, այստեղ շատ գնորդներ կան։ Իսկ հատված, որը որ մեզ կպահի, շատ գեղեցիկ նկարեցի, խնդրեմ, այս սա է։ Իսկ սա ինչ հատված է։ Մինչև հասնենք, մինչև կոտրենք, մինչև անցնենք, մենք պլյուսը մեր կվերցնենք։ Եկեք տեսնեմ հլը։ Սիրելի դիտորդներ ջան, այսպես մեկ-մեկ որ գժվում եմ, ուզում եմ աշխատել, հենց այս ձևով եմ աշխատում։ Հիմա ես այսօր ձեզ կցուցադրեմ, էլի, գաղտնիքը, այսպես ասած, որը որ ես օգտագործում եմ մեկ-մեկ, քանի որ ռիսկերը շատ են, դուք դա պետք է հասկանաք, չպետք է դուք սա շուտ-շուտ օգտագործեք, շուտ-շուտ։ Դուք պետք է սա օգտագործեք շատ քիչ, երբ որ ունեք տրամադրություն, երբ որ ուզում եք օգտագործել։ Եկեք տեսնենք ի վերջո ոնց կավարտվի, մնում է ընդամենը 40 վայրկյան, իսկ այն մարդիկ, ովքեր որ ուզում են աշխատել գումար, բայց չի ստացվում, ձեր համար կա ծրագիր, սիրելի դիտորդներ ջան։ Թե ինչ ծրագիր է դա, որը որ ձեզ կօգնի, այ սենց իմ գիտելիքներով ծրագիր եմ ձեզ անվճար տալիս։ Ուզում եք հասկանալ ինչ ծրագիր է, ուզում եք ձեռք բերել այդ ծրագիրը, խնդրեմ նայեք վիդեոն մինչև վերջ, ամենավերջում ես ձեզ կասեմ, թե ինչպես կարող եք ձեռք բերել այդ ծրագիրը։ Իսկ մեզ մնում է ընդամենը 10 վայրկյան, մինչ մենք կվերցնենք մեր պլյուսը, սիրելի դիտորդներ ջան։ Բա դե գիտեք, թե նենց որ չենք ցուցադրում, ուրեմն չենք կարող մենք էլ տենց անենք։ Խնդրեմ, սա մեր երկրորդ պլյուսն է։ Հիմա եկեք ուրիշ մի հատ սիտուացիա գտնենք։ Ուրիշ situation գտնենք, սիրելի դիտորդներ ջան։ Ուրիշ situation, բայց ես այստեղից էի ուզում մտնել։ Լավ, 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 լավ։ Նայեք, սիրելի դիտորդներ ջան, այստեղ կա մի հատ ահավոր լավ շարժում, որտեղ որ տեսա լավ այս կանաչ մոմերը։ Հիմա նայեք, հատված, հատված, այսա չի պահի ժող, շատ ուժեղ է ախր այս կանաչ շարժում, կամ մի քիչ իջնի ներքև, բայց որ ասեմ տենց ուժեղ հատված, որ մեջը ասենք լինեն շատ վաճառողներ, չեմ հավատում ժող։ Իրոք չեմ հավատում, այն որ այսպես ասած վաճառողներ ջան, 1000 անգամ կներեք, բայց ես ձեր ուժին չեմ հավատում։ Ձեր ուժին ես ընդհանրապես չեմ հավատում։ Սիրելի դիտորդներ ջան, ես ձեզ ուզում եմ ասել, օրինակ ինձ գիտեք ինչն է օգնել, որ ես այսպես ասած դարձել եմ պլյուսավորի տրեյդեր, ես շատ-շատ ունեցել եմ պրակտիկա ռեալ գումարով, ահավոր ձևի շատ։ Ես օրինակ, որ շաբաթ կիրակի օրերը փակ էին սովորական արժույթները, ես OTC-ով էի կատարում գնում կամ վաճառք, OTC-ով, որովհետև ես ուզում էի սովորել, բայց դուք, սիրելի դիտորդներ ջան, դուք ինչ եք անում։ Ես նույնիսկ ռուսական ունեմ կրիպտո ֆյուչերսի ալիք, ասենք տեղադրում եմ Telegram-ում հղումը այդ վիդեոյի, նայում են ընդամենը օրինակ 50 իմ հայկական դիտորդներս։ Չնայած որ ես ունեմ 1150-ից ավել իմ պատպիսչիկ հետևորդ, բայց այնուամենայնիվ ընդամենը 50 հոգին են նայում։ Հիմա դե տեսեք ժողովուրդ ջան, այն որ ցանկությունը մարդկանց մեջ շատ քիչ է։ Շատ քիչ է, ախր դուք ալարում եք, ընդամենը 10 րոպեանոց վիդեո նայեք։ Ես ձեզ էլ ինչ ասեմ, ժող, եթե դուք ալարում եք 10 րոպեանոց, 20 րոպեանոց, կես ժամանոց վիդեո նայել, դուք երբեք չեք հասնի այսենց արդյունքի, երբեք, մոռացեք դա։ Մոռացեք, ուղղակի մոռացեք, սիրելի դիտորդներ ջան։ Ես լուրջ եմ ասում, մոռացեք։ Ախր դուք պետք է հասկանաք, էլի, եկեք ցուցադրեմ, հիմա այստեղ ինչի կատարեցի գնում, կասեք, չէ, հիմա այստեղ ներքև, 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 ինչի կատարեցի գնում, որովհետև ես հասկանում եմ, ժողովուրդ ջան, որ այստեղ թրենդ է, հիմա այստեղ փոքր ինչ բակավիկային շարժում է ստեղծվել, որից հետո կլինի ռազվառոտ, այսինքն մեր մոտ կսկսվի շարժում դեպի վերև։ Ոնց հասկացա, պրակտիկա, ժողովուրդ, պրակտիկա, հասկացեք էլի։ Այսենց դուք որ ունենաք պրակտիկա, կկարողանաք աշխատել։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ ոչ մի ձև չեն կարող վիդեոով սովորել, ունեմ ձեր համար լավ լուր։ Ես հնարավոր է սկսեմ օնլայն դասեր, վճարովի, բայց գումարը շատ-շատ չի լինի, ոչ էլ շատ քիչ կլինի, նորմալ։ Այն որ նորմալ միջին գին կլինի։ Հաշվի առնելով, որ դուք տեսնում եք իմ պրակտիկ գիտելիքները, հաշվի առնելով, որ դուք գիտեք ես ոնց կարող եմ գումար աշխատել, տեղ վերլուծությանը ես ոնց եմ տիրապետում, այդ գինը կլինի արդարացված։ Հələ որ կոնկրետ չեմ որոշել, բայց սենց ասեմ, ժողովուրդ ջան, կլինի շատ արդարացի գին, բայց անհատական ես ձեր հետ կզբաղվեմ ու ասեմ, որ կլինեմ, այսպես ասած, խստորեն։ Քանի որ ես պետք է ընենց անեմ, որ դուք լինեք պլյուսավորի տրեյդեր։ Իհարկե գարանտիա չկա, քանի որ դա հոգեբանություն է, բայց ես իմ կողմից կլինեմ շատ, այսպես ասած, ձեր հետ խիստ, որ դուք աշխատեք գումար։ Ես իմ կողմից պետք է ջանք ու եռանդ չխնայեմ։ Հիմա նայեք, սիրելի դիտորդներ ջան։ Ես ձեզ ցուցադրեցի քանի գործարք։ Հիմա թող փակվի այս գործարքը, ես ձեզ հիմա կցուցադրեմ, էլի։ Այսենց ես ուզում եմ ձեզ ուղղակի դուք տեսեք ինչա կատարվում այստեղ։ Ես որ գժվում եմ, այն որ գժվում եմ, ասենք Telegram-ով դուք տեսնում եք, միանգամից շատացել է գումարս, խնդրեմ ժող։ Այն որ ուղղակի տեսեք իմ գործարքները, ուղղակի իմ գործարքները, տեսեք թե ինչ հեշտությամբ ես շատացրեցի։ Հիմա թե ինչպես ձեռք բերել ծրագիր, որը ունի իմ գիտելիքները, բայց այնուամենայնիվ դուք պետք է ունենաք զսպողականություն եւ որոշակի չափով ձեր գիտելիքները։ Ցուցադրեմ։ Նայեք, սիրելի դիտորդներ ջան, մենք ունենք Phoenix Premium AI ծրագիր, որը որ սեղմում եք արժույթի անունը, օրինակ AUD/CAD, տալիս է ձեզ սիգնալ, նոր օրինակ GBP CAD-ը մեզ տվել էր վաճառք սիգնալ, մենք աշխատել ենք վաճառքով գումար։ Ես դա ցուցադրել եմ կամ նախորդ վիդեոյի մեջ, կամ ուղիղ եթերներում, արդեն էլ չեմ էլ հիշում, բայց իմ ալիքում կգտնեք հաստատ։ Ես ուղիղ եթերներով ցուցադրում եմ իմ ծրագրերի աշխատանքը ու հիմնականում պլյուս եմ փակվում։ Եթե ոչ 90% դեպքերում, ապա 80% դեպքերում պլյուս եմ փակվում, սիրելի դիտորդներ ջան։ Նաև կա Phoenix AI ծրագիր, այս OTC-ների համար։ Դուք ստանում եք իմ գիտելիքներով ծրագիր։ Դե հիմա ինչպես ձեռք բերել այս ծրագրերը։ Հիմա կասեմ, սիրելի դիտորդներ ջան, կա այստեղ հղումը, հենց առաջին հղումը կլինի այս բոտը, հիմա կցուցադրեմ ձեզ, այս Telegram-յան բոտը, որի միջոցով դուք կարող եք միանալ փակ ալիքին։ Հիմա ցուցադրեմ, մի վայրկյան, նաև կա այսպիսի տարբերակ, մեր բաց Telegram-յան ալիքի ամրացված հաղորդագրության վրա սեղմելով, ստանում եք հղումը Pocket Option կայք, ստանում եք մեր ալիքի մոդերատորի Telegram-յան ակաունտը, ստանում եք այս ծրագիրը, որը որ ես ձեզ ասում էի, եկեք հələ տեղափոխվենք։ Հիմա այս ծրագիրը ոչ միայն ձեզ կարող է տանել դեպի մեր փակ ալիք, որտեղ դուք կարող եք ձեռք բերել այս ծրագրերը, նաև օգնում է ինչպես համալրել հաշիվը, ինչպես կանխիկացնել գումարը, մեր այս օգնական երկու ծրագրերը, դուք կարող եք տեսնել մեր արդյունքները, դիտորդների արդյունքները, իմը չէ, դիտորդների արդյունքները, խնդրեմ, հիմա հետ մենյու, կարող եք ուղարկել ձեր արդյունքը, խնդրեմ, հիմա ինչպես միանալ փակ ալիքին, ամենակարևոր և ձեզ ամենահետաքրքրողը, որը որ բոլորին հետաքրքրում է։ Գրանցվում եք Pocket Option կայք մեր հղումով, հղումը խնդրեմ ամենուրեք է, թե այստեղ է, թե բաց ալիքում է, թե մեր վիդեոյի ներքևում է։ Կատարում եք 25 դոլարի դեպազիտ ձեր հաշվին, որպեսզի ձեր ակաունտը լինի ակտիվ, և ես տոկոս եմ ստանում ձեր ամեն ռեգիստրացիայից։ Ասում եմ միանգամից, ես ուզում եմ աշխատել համ թրեյդինգով և ուզում եմ աշխատել համ ձեր ռեգիստրացիայի տոկոսով, և հետո բացելու եմ օֆիս սովորեցնելու, հետո բացելու եմ թրեյդինգային կազմակերպություն, և հետո, եթե Աստված հաջողի, նույնիսկ բիրժա։ Այսինքն ես ամենուրեք ուզում եմ գումար աշխատեմ, քանի որ թրեյդինգը դա գումար աշխատելու մասնագիտություն է։ Ես ձեզ միանգամից այն որ պրյամոյ ասում եմ, սիրելի դիտորդներ ջան, ուզում եք աշխատել գումար, դուք պետք է հասկանաք, որ ձեզ ոչ մեկ, այն որ լրիվ, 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 այսպես ասած։ Հիմա եթե դուք ասեք, հələ նայ, ինքը տոկոս ուներ, ես մի հատ հարց կտամ ձեզ, իսկ դուք անվճար ինչ որ մեկի համար ընդհանրապես աշխատում եք։ Եթե դուք այդ տիպի մարդ եք, ուրեմն ինչ ասեմ, ես այդպիսին չեմ։ Հիմա նայեք, գրանցվում եք Pocket Option կայք, կատարում եք 25 դոլարի դեպազիտ, ուղարկում եք ձեր UID-ը, խնդրեմ, սեղմելով այս ավատարկի վրա կտեսնեք ձեր UID-ը, այսպես չաթում, այսպես թվերը ձեր UID-ի ուղարկում եք և ստանում եք հղում մեր փակ Telegram-յան ալիք, եթե կատարել եք այս երկու պայմանները ճիշտ, եթե չեք կատարել, ապա չի ստացվի։ Եթե այնուամենայնիվ ինչ-որ խնդիր լինի, կարող եք կապնվել մեր մոդերատորների հետ, խնդրեմ, մոդերատորի օգնություն։ Դուք գրում եք մեր մոդերատորին և բոլոր ձեր հարցերը կլուծվի։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ ուզում են ուսումնասիրել Crypto Futures, ունեմ ես ռուսական ալիք, սիրելի դիտորդներ ջան, նաև այդ ալիքը կարող եք գտնել մեր այս բաց Telegram-յան ալիքից։ Օրինակ, այս վերջերս, խնդրեմ, գցել էի ես ուղիղ եթեր ռուսական ալիքով, սա էլ իմ պրիմոյի արդյունքն է։ Հիմա ես շնորհակալ եմ իմ բոլոր ակտիվ դիտորդներից, եթե չլինեիք դուք, չէր լինի նաև այս ալիքը, սիրելի դիտորդներ ջան։ Ցանկանում եմ ձեզ լավ օր և հաջողություն։